Տեխնիկային թատրոնի տնօրենը, Նիկոլական տնօրենը, Սորոսական եւ Նիկոլական տնօրենը, այն բանը, այն ցենց դեմքով մարդն է, որ սենց շփտում է միշտ անկապ տեղը, իրա մոմենտով Երվանդ Մանարյանի արձանն ա դրել տիկնիկային թատրոնի դիմաց ու ձեռի հետ սղցրել է իրա գլուխը այդ արձանի մեջ։ Տեսել ես այդ, թե չես տեսել։ Չէ։ Արա տիկնիկանի դեմ մի հատ նիպանյատնի արձան է նվիրված Երվանդ Մանարյանին։ Երվանդ Մանարյանը նստած է մոտոյի վրա, դե Երվանդ Մանարյանը բավական Իրան գիտեմ, լուրջ արձանը չգիտեմ։ նշանակություն ունի մանկական բանի մեջ, նաև իրա որդին է, Քրիստ Մանարյանն է երկար տարիներ մոխն ու դմբլդոխը բերել ներմուծել հայկական բանի դաշտ։ Ու իբր բան Երվանդ Մանարյանի արձանն է դրել, այս տիկնիկայինի Նիկոլական տնօրենը, Դավիթ Բաբայան, եթե չեմ սխալվում։ Այն որ իրան նման, հա։ Իրան նման չի, ինքն է։ Երվանդ Մանարյանն է, նստած է մոտոյի վրա, մոտոյի այս ռուլի դիմաց գլուխը աղբեր։ Տիկնիկայինի Նիկոլական դիրեկտորի գլուխն է ապե։ Վիգեն Ռուբեն, ասում Ավետիսը են Ռուբեն, ինչ Ռուբեն։ Ռուբեն Բաբայան, ներողություն, Ռուբեն Բաբայան, այո։ Ուրեմն այս Վիգեն Ավետիսը կարա Արա Պապյանի արձանը նկարի ու ձիու ձվերի տեղը դնի իրա գլուխը։